Bom, tu em Polorin, a Spahinias, că tu vom am inceus un kine. A ta habarum, ne ne carahanum arta in avart vez, și at haceli zruțune țang. Aha, kichara ce avart vez arta ne carahanuțune și at haceli er, tohar cum a veli uș câtesne, zes câtare casnem să inceus un kine. Ta habarine, morta care a vidivat să ies. Որպես ցանցային բիզնեսում մասնակետ եւ իհարկե հաղորդումը ավելի ուշ կտեղեկացնեմ եւ ինքներդ նույնպես կարող եք տեսնել իմ էջերում։ Ողջույն։ Ահա, շատ հաճելի եթեր ունեցանք, իրականում շատ ավելի հանգիստ, շատ հաճելի անցավ։ Ինչպես պատկերացնում էի, չնայած որ առաջին անգամ էի տաղավարում, այսպես ասած, ՄՀ2, հա, հանրային երկրորդ ալիքի տաղավարում ենք, այսպես դեպ հետակա, այսպես ասած, ձերքացումներին ավելի ուշ կիմանաք։